Բհեկեի ենթադրյալ ընտրակաշարքների վերաբերյալ։ Լավ վախի մթնոլորտ է տածում, բացառված է գումար որց է մեկը մեկնતા։ Սա վախի մթնոլորտ է վախենալով, որ իրանք ձայն չունեն, ուզում ժողովրդին վախացնեն, ժամանակալ, որ իրենք չաշխատեն, քարոզություն չանեն։ Դուք բացառում եք, որ ընտրակաշարք եք արժանանում։ Մենք են ով պետք է բաժ, ես մի հատ հասկանում եմ ինչ հեքիաթներ է։ Ով ատենց բան, տեսած լինի, որ մենք ընտրակաշարք բացառված է, չկա այդպիսի բան։ Դա շանտաժ է, սարքոցի, ինչ որ մարդը ասում է դու քանի մարդ կարած բերես, ոնց է քո վստահությունը, ասում է կփորձեմ տեսնեմ, բայց գումարի մասին խոսած ամոթ է, դա շանտաժ է, վախի մթնոլորտ է, ուրիշ բան չեմ կարող ասել։ Պարզապես նախորդ ընտրություններին պարոն Ծառուկյան, ձեր թիմակիցներից մեկն էլ անցնում է Սեդրակ մուլտիգրուպի տնօրենը, հա, անցնում է։ Կանգնեք թող մի հատ մոտենա։ Կանգնեք։ Համար Ծառուկյան արդարացել է, ես։ Արդարացավ Ծառուկյանը։ Ուր է, բայց ձեր թիմակիցը շարունակում է դատվել։ Եղբայր ջան, ես նորից եմ ասում, այսօր բոլորը դատվում են, բոլորին վախացնում են, պարկասնել, խփել, խլել, ժողովրդի մոտ ատելություն, սարքել, այսօր ժողովուրդը այս վիճակով չի կարա ոչ բան, պետք է հաշտություն, համերաշխություն, այսօր կա 70-80 կուսակցություն, բոլորս հայ ենք, մի ազգ ենք, բոլորին հետաքրքրում է, որ ունենանք երաշխավորած խաղաղություն, զարգացում, բարեկեցիկ, բարգավաճ կյանք, նույնը դա չես ուզում դու, անկախ նրանից ով կլինի հիմնական կառավարության ղեկավար, ճիշտ է թե ոչ, քո ուզածը որ խաղաղություն լինի, զարգացում լինի, անվտանգ լինի, բարեկեցիկ կյանքով, ճիշտ է թե ոչ։ Դրա համար դուք որ խաղաղություն չի ուզում, ես հարցնում եմ ձեր թիմակիցը նախկին ընտրություններից։ Դուք գնացեք իրեն հարցեք, ես քեզ ասեցի, իմ անունը գրած է եղել, որը ինձ արդարացել են, որ ես ոչ մի կապ չեմ ունեցել։ Կարող է ձեր թիմակից առանց ձեր իմացության բացառված է, չկա չի բան։ Դա հիմա այս բայց թող հասնեն հող, բայց թող կաննող։ Ես իրանք են գալիս։ Հրա չեն ես։ Բանավեճին չմասնակցելով այսօրվա արդյոք ցույց չեք տալիս կամ այն կարծիքները չեք վերահաստատում, որ խուսափում եք Նիկոլ Փաշինյանի հետ դեմարդեմ հանդիպումից։ Այսինքն ինչ ես եմ խուսափում։ Դե գնացեք ինչ կասեք դիմաց։ Բայց կարող է չեմ ասում, հիմա այսքան մարդ ստե հավաքվել են, որ լիարժեք ասենք թե ինձ են սպասում իրենց ղեկավարին։ Ես առանց ինձ կլնեմ այս բանը։ Ոչ դա մեկ ամիս առաջ ենք մենք որոշացել է, որ այսօր մենք պետք է կազմակերպում մեծ հանրավար։ Չեք կարծում, որ ձեր քվեները կնվազեն լիդերների բանավեճին ձեզ չտեսնելով։ Մեր քվեները երբեք չեն նվազի, այլ լիարժեք մեր քվեները կան, ժողովուրդը սպասում է, գիտեմ որ Ծառուկյանը իր խոսքի տերն է, ինչ որ ասել է, դա իրականություն է դարձելու, այսօր ժողովրդի խնդիրը, պրոբլեմը, ուզող հարցերը ասել եմ եւ ասեմ, որ իմացեք հնարավորության դեպքում, որտեղ անմիջապես դա լուծելու ենք, այսքան բան։ Պարոն Ծառուկյան, ընտրություններից հետո կմնաք Հայաստանում, եթե իշխանության չգաք։ Երբեմն Հայաստանի երկիրն է, ոչ մի քայլ ետ չեն գնալու։ Իրենք թող մտածեն, իրենք որտեղ են տեղավորվելու։ Էլ իրանք տեղ չունեն, մնալու տեղ չունեն, ասելու բան չունեն, 8 տարի խաբել են, հողերն են ազնել, ժողովրդին դերը սարքել են տուգանքի մատները։ Ուրիշ բան չունեմ։ Պարզապես որ ասվել է, որ դուք պետք է անազատության մեջ հայտնեք, հնարավոր է երկրից հեռանալ։ Բացառված է, ես իմ երկու մնալ եմ, հեռացողները թող հեռանան։ Պարոն Ծառուկյան, պարզապես ես չեմ խոչընդոտում ձեր քայլը։ Ես չեմ ասում դու խոչընդոտ, բայց սահմանափակ եք, Դեմ եք խոսքի ազատությանը։ Ոչ, ես ասել եմ միակ մարդն է, որ ցանկացած հարավակի ժամանակ եղել են մարդիկ ՔՊ-ից, ասել են քույրիկ ջան, եղբայր ջան, չեմ ասել բռնեք, տարեք, հեռացեք, ասեմ ասա, քննադատես, տեղին քննադատես, եթե տեղին կընդունեմ, եթե ոչ կպատասխանեմ, ինչի մարդը ումից պետք է խուսափի, ինչի ալ։ Նարեկ ջան, թող թող թիմի ողջունի էլի։ Որ առածից համար, Նարեկ ջան, ասա։ Դե դեպքում ինչի հարցերին չեք պատասխանում։ Որ արդին չեմ պատասխանում։ Դուք արդեն ունեք տեսնականը, թե ինչպես պետք է Չինաստանին եւ Ամերիկային համոզեք, որ Հայաստանի երաշխավորություն ապահովեն։ Եղբայր ջան,
Համոզելու ոչ մի խնդիր չկա, եղբայրան։ Ես ասում եմ, ամեն ինչն էլ կա, ծրագիրն էլ կա, պայմանավորությունն էլ կա, թիմն էլ կա, պետք է միայն ճիշտ մոտեցում ու կարողանանք կազմակերպել ապահովել մեր ժողովրդին։ Պարզապես իրանք կոնֆլիկտի մեջ են, հիմա ինչպես եք դուք իրանց Հայաստանի մի օրում կկարգավորեմ, մի օր։ Եվ վերջում Նարեկ ջան, լավ է։ վարչապետի տեխնացուի հետ կապված Եկա ժամանակը կասենք, բան չի մնացել։ Կասեմ ապա, շնորհակալություն։ Ծառուկյան, արդեն ամփոփում եք ընտրարշավը, ձեր տպավորություններն ինչպիսին են, հունիսի 8-ին ինչպիսի Հայաստանում ենք արթնանալու։ Համբերեք հասնեմ բեմի վրա նոր կպատասխանեմ։ Բարեձեզ, բարեձեզ։ Իսկ ընտրարշավի ձեր տպավորություններով կկիսվեք։ Իհարկե գիսեմ, որ շատ տպավորված եմ այդ ջերմության, վստահության, հարգանքի, որ իրոք այսօր ես զգացել եմ, որ մեր ժողովուրդը փոփոխություն է ուզում, ոչ թե սուտ խոսալ, ասել, կազմակերպել, մարդը պետք է շրջի գյուղերով, տարածքներով, վարչական շրջանով, իրոք զգա ժողովրդի ուզածը ինչ է ժողովուրդը սպասում։ Այդ ժամանակ արդեն արդարացի կլինի, ես բոլոր տեղերը շրջելով, լսելով, հասկանալով արձանագրել ենք հիմնական ժողովրդի խնդիրները, պրոբլեմները, որ մենք էլ խոստացել ենք եւ դա լուծումներն ենք գտել, որ լիարժեք առաջի հենց որոշ ժամանակ որ մեզ հրանցություն տրվի, անմիջապես դա բոլորը լուծելու ենք։ Հնարավորություն էլ կա, ցանկություն էլ կա, ծրագիր էլ կա, կապեր էլ կա, լավ թիմ էլ կա։ Պարոն Ծառուկյան, դուք բոլոր բնակավայրերում մարդկանց ասում եք սպասեք լավ փոփոխությունների։ Ինչ փոփոխությունների մասին է խոսքը եւ ինչ ժամանակում դրանք կյանքի կկոչվեն։ Դա արդեն կոչած է, դա Ծառուկյանը իր կողմից, իր ազգին, իր երկրին, իր ժողովրդի համար է կատարել, որ իմ ժողովուրդը այսօր ասելու բան չունի։ Այս 8 տարվա ընթացքում լիարժեք ոչ մի լավ բան չել է, բացի սուտ ասելուց, խաբելուց, ժողովրդին պատերազմ սարքելով, զոհեր տալով, հողեր հանձնելով, գերիներ թողելով, ժողովրդին վարկերի տակ, պարտքերի տակ, տուժտուգանքներով, գույքարկ ավելացնելով, այդ բոլորը ասենք թե այսօր ժողովուրդը փոփոխություն է ուզում։ Ես դա տեսել եմ, զգացել եմ, մարդիկ վախում են, սենց բան պատմության մեջ չի եղել այդպես ընտրություն, վախի մթնոլորտ, մարդկանց բռնեն, տանեն, վախացնեն, չի եղել, բայց վախի մթնոլորտով պահելը դա ժամանակ որ բնույթ է գրում, արդեն ես ասում եմ, իրենց ոտի տակից հողը գնում է, սա պահելը անհնար է, այս վերջի մեկ ամսվա քարոզարշավի ընթացքում արդեն նկատել եմ, որ երկրի վիճակը բարդացել է, եւ մեր դիրքերը թուլացել է։ Ես 100 անգամ ասել եմ, որ մենք պետք է չխառնվենք գերպետությունների մեջ իրենց շահի հարցերով, որ մենք թակարդ ենք։ Մենք այսօր թակարդի մեջ ենք եւ հիմնական այդ թակարդի պանիրն էլ մենք ենք։ Ինչի համար կռվախնձոր դառնանք եւ այսպես մեր ժողովուրդը ինչ է օգտվելու։ Բացի տուժելուց, բացի կորցնելուց։ Հեսա այնքան խոսացին, որ խաղություն եք բերել, խաղություն ինչ խաղություն, ուր է այդ թուղթը։ Միայն բանավոր պայմանավորություն, որ մենեք պետք է տան, բաժներ կատարեն, Թուրքիայի բաժները կատարեն։ Այդքան խոսալուց հետո մի հատ էլ Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ սարքեցին, որ այսօր պետք է ասենք, թե տնտեսությունը ժողովուրդ պահողնա, պետություն պահողնա, հարկ տվողնա, փող տվողնա ժողովրդին հիմնական հարցերը, այսօր բերեց այդ վիճակին, որ իրոք ասենք թե գործազրկություն, աղքատություն, սննկացում, սա է լինել, ուրիշ բան չկա։ Պարոն Ծառուկյան, այս ամենի համատեքստում շարունակում են հաթաթաններ տալ նաև ձեր հասցեին, վախեցնել սեփականությունը զրկելու։ Չկա, նա գրանով ոչ մի բանի չեն կար ասել, Ծառուկյանը ոչ վախեցող է, ոչ այդ կանգնող է, այլ իր խոսքը պահելու է, նա կարողանում են թող լիարժեք հարցերին պատասխանեն։ Ես ինչ որ կա ասում եմ, ես այդ հարցերը բարձրացնում եմ եւ անհրաժեշտ է այսօր այդ հարցերը լուծել իմ երկրի, իմ ժողովրդի համար։ Նրանք զգալով, որ այսօր լիարժեք օրորի նրանց հողի իրենց ոտի տակից գնում է, որտեղ ոչ մի ասած բան չեն արել եւ այսօր էլ գլուխ գովալով արդեն Եվրոպա մեքենա գնաց։ Եղբայր օրը 1000 հատ մեքենա պետք է գնա, մի հատ մեքենա ձևական բաց թողելով, դա ինչ հարցի լուծում, այսա կապենք կտեսնենք։ Ոչ մի բան ասածները չի լինելու, իրականություն չեն կարողացի դարձնել։ Տնտեսության շուկա բացելը 10 տարի պետք է, 10 տարվա ընթացքում դա ինչ կարան անել։
Ծառկյան, Ռանուշնա, բլոգեր։ Բարև ձեզ։ Հաջողություն եմ աղթում։ Спасибо։ Հարգելի ստեղծողներ, օնլայն տարբեր շրջանակների ներկայացուցիչներ են այս ընթացքում մոտեցել Ծառուկյանին։ Բարգավաճ Հայաստան։ Դու ցավը տանը, մենակ դες։ Ծառուկյանը կացավ, որ որոշել եք չմասնակցել նախընտրական մեծ բանավեճին։ Բասի չեմ լսում։ Տեղ եք կացավ, որ որոշել եք չմասնակցել նախընտրական մեծ բանավեճին։ Այսինքն ոնց որոշե, եթե մի ամիս առաջ հայտնել են, հիմա ես իմ ամբողջ թիմը ինձ է սպասում։ Ես մեծ հաճույքով կմասնակցեի, բայց այսօր նայ ես կարայի չգայի, այս ժողովրդի ինչ էր անելու առանց իրանց ղեկավարի, հա՞։ Միլիոնավոր մարդիկ հիմա հերոստացույցի դեմ են նստած սպասում են Ծառուկյանի խոսքին, ամբողջ հեսա մաս միանալով գնալու են, որ ներկանանք, եթե ես չգայի, դա այդ չէր լինի, չէ՞։ Թե չէ դեր թեմա չենք գտի ասել։ Հաշվի առնելով, որ մեծ շրջապատ ունեք նաև արտերկրում այս ընթացքում աջակցող խոսքեր եղել են կոնկրետ միջազգային տարբեր կառույցներից, ձեր գործընկերներից։ Ուրեմն ամբողջ աշխարհի հետ շփվում եմ, բոլորն էլ ցանկություն ունեն, օգտակար լինեն, պիտանի լինեն, հազարավոր ազդեցիկ հայեր կան, որոնք աշխարհում եք ձեռագիր ունեն, աշխատել են, ուզում են պիտանի օգտակար, մեզ բոլորը սիրում են, հարգում են, ուզում են լավ բան անեն մեր համար։ Պարոն Ծառուկյան, ինչու չեք գնում բանավեճի, Նիկոլ Փաշինյանը Հիմա լսի, թողեմ գնամ, այսպես պետք է ղեկավարվի։ Ինչու որոշեցիք չմասնակցել։ Այ դու ցավը տանը ոնց այսքանին ում թողեմ։ Դա մի ամիս առաջ որոշած է եղել։ Այսօր որ պետք է անցկացնենք մեր հավաքը։ Հանրահավաքի պատճառով չեք գնացել։ Բարև ձեզ։ Պարոն Ծառուկյան, ձեր շանսերը ո՞նց է գնահատում։ Գնացի։ Ձեր շանսերը ո՞նց է գնահատում։ Քարոզարշավից ինչ ես։ Ասած ուրիշ։ Ձեր շանսերը ո՞նց է գնահատում։ Քարոզարշավ։ Հալը դեք խոսեմ, էլի չեմ լսում։ Թողեք նա թիմի ողջունի էլի պարոն Ծառուկյանը։ Բարև ձեզ։ Օրջան ճանապարհ գնացի։ Բարև ձեզ։ Գնացի, բացեք, բացում ենք։ Գնացին։ Բարև